Հոգեշնոր եւ հոգեշնոր հայրեր Հայաստանի Հանրապետության մեծարքո դեսպան եւ հյուվադոս Հայկական կուսակցության ներկայացուցիչներ Վիպանանի Հայկական համայնքի Վիպանանի Հայկական համայնքի հարկարժան անդամներ սիրելի հայրենագիտներ Ողջունում եմ ձեզ Հայաստանից Հիսուն երկու տարեկան եմ, կյանքիս կեսը անցկացրել եմ Հայաստանից դուրս, մյուս կեսը Հայաստանի Հանրապետությունում, խորհրդային ժամանակներ են։ Ինչպես բոլորս, հայրենազուրկ լինելու հանգամանքով, երկար տարիներ Եվրոպա, իբրև սպիրկայի գարկավիճակով, ճանցած եմ սպիրկի իր բոլոր փաղաթրություններով, և իմ 1915 թվականի Ադիամանից Դերզոր Քայլոխ 86 հոգի են փաղացած իմ ազգի պատկանող, հա, անդամների պատմազներով մեծացած անձնավորություն հայրենիքի զգացումի պահանջով հայտնվել եմ Հայաստանի Հանրապետության եւ գուզեմ ձեզ ներկայացնել այդ կարճ պատմությունը շատ կարճատև ժամանակահատվածում թե ինչ թերագադարություն է ունեցել 20 անմահ հերոսների առաքելությունը իմ կենսագրության մեջ։ Ես քիչ առաջ լուսանկարում ծերտեսած Սուլտան Բայազետ հրապարակում 100,000-ներով մարդկանց խոսած եմ իբրև ուսանողական ակտիվիստ 1979 թվականին, այդտեղ որտեղ մեր 1915 թվականի 15 հունիսին հարսանիքի գնալու նման գաղաղան բարձրացող 20 հայ անմահ հերոսների գաղված վայրում առանց թույզնից տեղեկություն ունենալու թե ովքեր էին իրենք։ Այդ 1979 թվականներ։ Ասկե ընդամենը մեկ տարի առաջ նույն հրապարակում ելույթ ունեցավ մի այլ հայորդի ծեր բոլորին կաչազանոտ Ալեք Քոշկերյանը, Վիպանանի սոցիալ-դեմոկրատ հնչակյան գուսակցության վարիչ Մարմինե Ադենաբեդը, եւ այս տարիների ընթացքում եղած փոփոխությունը մենք գբարդինք մեր անցյալը, այդ հբարդ անցյալը ունեցող այդ ամբողջը ստեղծած մարդկանց թափած քրդինք եւ արյան հաշվին։ Պատկերացրեք մի ժողովուրդ, որ գկած է Օսմանյան գայսրության 600 դարվա, հա, մամլիչ ջնշման եւ իրեն զավակները 1887 թվականին կորոշեն իրենց համարել համահավասար այդ երկրի իշխանության ազգությունը ունեցող ժողովրդի հետ։ Դա հայությունն էր։ Մեր ազգը Օսմանյան դիրապետության ժամանակահատվածում առաջին, ուրեմն ազգային միավորն է ներկայացնում, որ թեր շատ տարիներ հետո Ռուսաստանի կայսերական, ցարական Ռուսաստանի հեղափոխությունը գադարած Ռուսաստանի սոցիալ-դեմոկրատ, հա, փամորական գուսակցության ստեղծում են 11 տարիներ առաջ 1887 թվականին սոցիալ-դեմոկրատ հնչակյան գուսակցության ծնունդով։ Նման օրինակ աշխարհի ժողովուրդները չունեն։ Մենք ունենք մի պատմություն, որ եթե համեմատական կարգով աշխարհում այսօր գոյություն դարբեր պետականությունների կամ ժողովուրդների պատմության հետ համեմատելու ըլլանք, չեք գտնի իրեն կոնե հավասար կամ մոդի կամ նմանը, որպեսզի կարողանաս զուգահեռել, փախտադել, հասկանալ։ 1887 թվականին ստեղծված կուսակցությունը արդարություն, ազատություն, հավասարություն, ինքնավարություն, հայ ինքնությամբ ապրելու հանգամանքը բարձրացնելով քաղաքական միավորը ստեղծելը երևի թե այդ ժամանակահատվածում Օսմանյան դիրապետության տակ գոյություն ունեցող դարբեր ազգերու ազգային
միավորներու համար նորություն էր։ Այստեղ պետք է մեջբերել զորավար Անտրանիին, Անտրանի Գոզանյանին, որը իր երիտասարդ տարիներուն հենց հնչագյանալ գնքված էր Շավինկարայիսրում, հերոս Շավինկարայիսր քաղաքում, որը գսե ոչ մի ազգ Օսմանյան Գայսուրթյան դիրաբեդության դող գքող, ջնշվող իմ ազգի չափ, հայ ազգի չափ չգրվեց, չբայկարեց, հա, ու չդվավ, բայց մեզ հաջողության չմատնվեցինք։ Ինչ բուլգարները, ինչ սերբերը, ինչ ալբանացիները, բալկանյան ժողովուրդները, հույները ներառյալ, արաբները կամ այլ ժողովուրդներ, ազատության պայքարը հայ ազգի չափ չեն դված, դա զորավար Անտրանիի խոսքերից մեջբերում է պարզապես։ Ազգային ազատագրական պայքարի դարբնոց Արևմտյան Հայաստան և Կիլիկիա, այդ գործը կատարել են հնչակյանները, սա պատմական իրողություն է և փաստ։ Եվ 20 գահաղանները, անմահացած հերոսները 1890 թվականին սկսած մոտավորապես 25 տարի իրենց կյանքը նվիրել են ազգին, ամուսնացած լինելով ազգին, ինչ ընտանիք, ինչ երեխա, ինչ համայնք, անընդհատ այստեղից այդտեղ, Խարպերտից Տիգրանագեր, Տիգրանագերից Ադիաման, Այնթապ, Ալեքսանդրետ, հա, Եգիպտոս, Եվրոպա, Ամերիկա, Միացյալ Նահանգների համայնքներ, այդ ամբողջ գազմագերպությունները, որ հայկական, այսպես ասած, ցանկի գազմագերպանց ագունքում սոցիալ-դեմոկրատ հնչակյան գուսակցության թերակատարումը անքննադելի է։ Դուք պատկերացրեք, թե 1915 թվականի ցեղասպանությունից մոտ 30 տարի առաջ մի գուսակցություն համայնք է կազմակերպում, միավորները ստեղծում, որպեսի հայը կարողանա այդտեղ միադար հայկական կյանքով ապրի։ Սա ևս իր օրինակը չի գա աշխարհի պատմության և տարբեր ազգերի և ժողովուրդների պատմության մեջ։ Որևէ ազգ չի պատկերացրել, որ իրեն ճնշող ազգի ժողովրդին, այսինքն թուրքին, քուրդին, որ անընդհատ հարստահարում է, չէ, հայի քրդինգով ստեղծված այդ ամբողջը թալանում է, գալիս է երեխաներիդ է փախցնում, գնոջուդ, քրոջուդ, իրեն համահավասար իրավունքով, հա, երկու ժողովուրդների միջև բարեկամության, խաղաղության ինչ-որ ցկտում արդահայտի։ Ես պատմությունը սերդած լալով կարդացել ենք այդ ժամանակահատվածում 1890-ներուն, 1900 թվականներու սկիզբներուն, ինչպես գուսակցությունը հնչակյան տարբեր քաղաքներում, քյուղաքաղաքներում արհեստակցական գազմագերպություններ է հիմնել, արհմիություններ, սենդիկաներ, որտեղ նաև թուրք, այսպես ասած, աղքատ դասակարգի, փամոր դասակարգի իրավունքները պաշտպանելու համար կառույցներ է ստեղծել։ Այդ ժամանակ, երբ որ ինդուստրիալ երկրներում, Անգլիա, Գերմանիա, Ֆրանսիա, նման օրինակ բաները դեռ նոր-նոր էր ստեղծվում։ Ուստի ազգը, մեր ազգը, հայ ազգը քաղաքագրթության օրրան է հանդիսացել իր բնորանում պատմական Հայաստան, Արևմտյան Հայաստան և Գիրիգյան Հայաստանում։ Սա մեզ ընդմիշտ յուրաքանչյուրս պիտի իմանանք և այդ գիտակցությամբ վերաբերվենք մեր պատմության ընթացքում մեր առաջ եկող բոլոր հանգամանքները սերդելիս։ Ուրեմն Փարամազը Մատթեոս Սարգսյան, Մեղրիի ծնունդ, այսպես ասած մեր այժմյա գոյություն ունեցող մեր հպարտանքը, մեր միակ հայկական պետական միավորը, այդ մեր հայրենիքի, հայրենի քաղաքներից ամենա հարավային դարբասի քաղաքի ծնունդ Փարամազը, իր ամբողջ գործունեությամբ ընթացքում չունի իրավահավասարը աշխարհի, գրգին անգամ եմ նշում, յուրաքանչյուր ցանկացած ժողովրդի ազգային ազատագրական պայքար մղած որևէ սերունդի, որևէ ժամանակի մեջ դեղավորելու համար։ Երբ համալսարանական դարիներին Ֆրանսա արդեն ուսումնասիրել էի հայկական ազատագրական շարժումների անցյալը, պատմականը և բոլորս բնականաբար ուսանողական ժամանակահատված Էրնեստո Չե Գևարայով էինք տարված և Չեգևարան մեր բոլորի գուրկներ, այսպես ասած, չլալով Քյուբացի,
Արժանտինցի մի երիտասարդ, հա, մարդկային, համամարդկային արժեքներին նվիրված լալով Քյուբայի ջնշված Քյուբայի ժողովրդի ազատագրության բայկարին մասնակցող այդ անձը շատ կարճատև ժամանակահատվածում իր ամբողջ գործունեությամբ դիրեց աշխարհին։ Սիրելին դարձավ բոլորի իր համեստությամբ, իր նվիրվածությամբ, իր քրտնաչան աշխատանքով եւ իր ցանկը հանուն վեհ համամարդկային քաղաքապարներու նվիրած լինելու եւ այսպես ասած հագարագորդի փամբուշտեն ընկած հերոսացած մարդ։ Ես շատ գուզեի մեր բարդ պապանները աշխատանք կատարեին։ Մատթեոս Սարգսյան, Փարամազ, հա, մեր հպարտությունը հանդիսացող հայորդուն համեմատել Էրնեստո Չե Գևարայի հետ եւ բոլորիդ իրավամբ կարելի է ուրեմն ներկայացնել Փարամազին, որ Չե Գևարան իրագողքը կարող է միան աշակերտածնել։ Եթե այսօր մենք չենք կարողացել աշխարհով մեկ մեր արժեքը այդքան տարիներ իր ազգի համար, իր ազգի անարդարության մատնված ժողովրդի, հա, ամենա դարրական, ամենա փնական իրավունքներով համար ցանկ տված Փարամազի նման մարդուն համաշխարային մեծությամբ ներկայացնել իբրև բոլոր տեսակի բոլոր երկիրների հեղափոխությունների առաջնեկը, ջահագիրը, ուրեմն խնդիրը ոչ թե միջազգայինորեն ապրող աշխարհին, այլ մեր, հավատացեք, Փարամազ ունեցող ազգը 99 տարիներ հետո աշխարհի յուրաքանչյուր համայնքում հիշատակելով իր հերոսներին, Փարամազի եւ ընկերների սխրանքը, սխրագործությունը, եթե կարողացել է նաև այսօր Թուրքիայի Հանրապետություն կոչված վարչական տարածքի մեջ Սուլտան Մայազետի հրապարակը, որտեղ այդ մարդիկ անմահացան, հիշատակել իրա հիշատակին եւ Թուրքին գեցե Փարամազ եւ ընկերներ ասել այս ազգը անմահ։ Հարկերիներ, Նոբելյան մրցանակագիր Արավյան Աբրիկյան Հանրապետության հոգևոր հովիվներից դեսպոնտ Թութուն մի ասույթ ունի, որը շատ կարևոր է։ Դեսե մի փնովեք սպիտակամորդներում, անոնք իրենց մարդկությունը հիշելու համար մեզ պետք ունի։ Այս ասույթը ես կուզեմ համեմատել հայ-թուրք հարաբերություններում մեջ։ Եկեք մի կարողացեք այդ թուրքերին, անոնք իրենց մարդկությունը հիշելու համար հայության կարիք ունեն։ Հովհաննես Թումանյանը սքանչելի դողեր ունի թուրքին փնորոշ, ասկե թևի մարդը, թև երկարը իր ճամփան։ Մենք կճանչնանք Թուրքին իբրև ոսով, իբրև մարդագետ, իբրև քաղաքագործության բնորոշ Հայաստանը հրտեհով Արմալախին առած իր բնիկ ժողովրդին, իր պատմական հողերեն եւ դարապահ սպյուր ստեղծած այդ թուրքը, այսինքն մեզ ծանոթ Թալաթը, Ենվերը, Ջեմալը, դա մենք բոլորս գիտենք եւ շատ լավ գիտենք, մեզ մեր լավ ոչ ոք չի գնար պատկերացնել։ Բայց դա նաև մի ուրիշ թուրք, մի ուրիշ դեսակ, որ քեզ դասկնա, կփորձե քու իրավության մեջ մտնել, համամարդկային արժեքներին հասնելու ճանապարհին չանկեր գտապե եւ հենց քիչ առաջ իմ նված օրինակի նման հային պետք ունեցող այդ թուրքը, որպեսզի ինքը մարդ դառնա, ինքը քաղաքագիր դառնա, ինքնալ տասվի աշխարհի քաղաքագիր ժողովուրդներու տասին, հայության այսօր ցերկ կերգար է, որբեսի հայը կարողանա իրեն այր իր գտնված ջայիջեն հանի եւ մարդ դարձնի, եւ սա կպայմանավորվենք Փարամազ եւ իր 19 ընկերների գադարած սխրանքով։ Այսօր թուրք երիտասարդությունը, անոնք ովքեր առաջաթիմական համամարդկային արժեքներին
Tavanov, hatvazı genergasnen, hatkabes ınger varagan sosyalist ha, uremen garik unen irens batmutyanet areresvelu, irens ait sev pzavor ansyaliyet areresvelu, yev haskınalu, cişmardutyunu, batmagan irogutyunu, forbesi garovanan irens aysor, hasagarats bedutyan at hogi, batmagan hayastanallalu, այսպես ասած իրողությունեն, ճշմարտությունեն ելնելով հայ ազգին այսօր որտեղ որել ապրենք մենք բոլորս բաթմական իրավունքների քննադման արդիվ ճշգրիտ խոսք ասեն։ Այսօր մենք պիտի հասկանանք, որ գա Թուրքի երկրորդ տեսակ, որի մեկ օրինակ հիմա ես ձեզ պիտի տամ, որը գտնունե հայոց ցեղասպանության իրավունքը Անոր ճշմարտացիությունը գտադաբար դե եւ իր իշխանություններեն, այսինքն Անկարա գոչված այդ վարչական մայրաքաղաքեն գբահանչե հայոց ցեղասպանության ընդունում, տադաբարդում եւ փոխհատուցում։ Այսինքն հայության բաթմական իրավունքների վերադիրացման աճագից։ Հիմա մենք Թալաթին Ենվերին Ջեմալին գիտենք, բայց այս մեկ նոր թուրքի դեսագին չգիտենք։ Ուզենք թե չուզենք, մենք պիտի խոսենք այդ մարդկանց հետ, որպեսզի կարողանանք ստեղծված վիհը այս երկու հատվածներում, այդ բադը, որ բատնեշ է մեր այսպես ասած վաղվա օրվա առջև կանգնած թուրքական բադը, երկու կողմից հարվածներով փլենք։ Հասան Ջեմալ Աննով գա մի մտավորական, որը լրակրողությամբ կսպաղվի, որը հարազատ թորն է, մեր բոլորը իմացած հա մեծ տիրանի բարբարոս Ջեմալ Փաշայի իմ ընկերական շրջանակները բոլորը հայամետ կեցված ունեցող ազնիվ մտավորական առաջադիմական մարտիկ են Կոնստանտինոպոլիս Անկարա Իզմիր եւ մնացած բոլոր քաղաքներում կա մի շրջանակ որոնք կաշխատին հայոց արդար թադի իրավացի եւ արդարացի լուսման համար Այդ շրջանակների չանկերով Հասան Ջեմալը ժամանեց Հայաստանի Հանրապետություն։ Առաջին օրը գնաց եւ ձնգի եկավ Ձիձեռնագաբերդ, մեյուես միլիոնան ավելի մեր անմեղ զոհերի հիշատակը հավերժացնող ցեղասպանության հուշարձանի անմար գրագի առջև եւ ներողություն խնդրեց իր բաբի առածների համար։ Իր ներողություն խնդրելուն հետևեց Ջեմալ Փաշային Թիֆլիսում ըզգետնած, ըսպաննած, ուրեմն Երգանյանի հարազատ Թորնիկի հետ հանդիպումը, որը տեղի ունեցավ Մադենատարանում, Երևան, եւ ձնգի եկավ Երգանյանի Թորան արչեւ նույն Հասան Ջեմալը, ասելով, «Քու բաբիդ արածը ճիշներ, նա իր ազգի վրեժը լուծեց»։ Ուրեմն գա Հասան Ջեմալ Գա երկրորդ տեսակի մարդ։ Հասան Ջեմալը չպավարարվեց այդ ամբողջ քայլերով իր Հայաստան այս կատարած այցելությանը վերադարձին Կոնստանտինոպոլիս, Իստանբուլ, մի քիրք հրադարագեց, որը կոչվում է 1915 թիվ հայոց ցեղասպանությունը, եւ որովհետեւ այդ քիրքը ինքը հեղինակեց, դպագրեց եւ տարածում կդավ, Տադաբարդվեց իր իսկ ազգականների կողմէ, որ ինչու թուն այս աստիճանի հայամետ կեցված կդրսևորես եւ գուզես ամայման, որ հայերը իրենց իրավունքներում վերադինանան։ Հասան Ջեմալի պատասխանը մեկն էր. Ես գուզեմ մարդ դառնալ։ Մարդ դառնալու ճամփում մեզ շատ է պետք օգնել այդ մարդկանց, որ իրենց այդ վայրենի, բնազդային, գենետիկ, անցյալի ամբողջ այդ եղած, չեղած հա չարություններից ծերպազատված նոր տեսակի մարդու հետ ծեր-ծեր կուտալ։ Սա միակ բանն է, որ մենք կարող ենք անելով 2015 թվականին ընդառաջ հայոց ցեղասպանության 100-ամյակին կարողանանք այդ բոլոր վայրերում, որտեղից մեր տադիկները, բաբիկները, թեպի դեր զորի անապատները մահվան ճամփա գնացին,
Ocakner Stegzeng, Harpert, Trabzon, Erzurum, Van, Muş, Bitlis, Adıyaman, Tikranagert, Malatya, Sepastia, Gesarya, Yozgat, Yev Mınatsas Polor, Anunnere Çağışvazız, Haygagan, Pınik, Mer Pınoran'a Handisatsoğ, Degavayre, Run, Vor Türkere Kaylen Tebi İrenz Derzoru, Vor Haskanan, Mer Nakhmineru Kaşaz, Darabanknere, Yev imanan inçe hayrenazurk ıllalu hankamankı. Yesez guzem havadatsnel vor gan aitpisinere yev ertalov gşadanan. Menk unenk kaagagan gazmagerbutyunner, miavorumner. 127 tariye iver. Այդ ինչ սոցիալ-դեմոկրատ Հնչակյան գուսակցությունը ստեղծվել է իբրև առաջին քաղաքական միավոր իհարկանք անշուշտ արմենական գուսակցության միան վանի շրջանում Գարջադև քոյության, ուրեմն առաջնեկ ըլլալով Հնչակյանները կարողացան իրենց այսպես ասած հերադես գեցվածքի շնորհիվ այսօր տեվի մարտը ճամփա անող այս թուրքական հատվածի համամարտկային արժեքներին թավանող խավի հետ փոխհարաբերություն ստեղծել։ Անցյալ տարի միայն Կոնստանդնուպոլից Իստանբուլ էր 20-ների հիշադակումը, այս տարի մայրաքաղաք հասան։ Դուք կպատկերացնեք Թուրքիայի ազգային մեջլիսի քոյտունեցող դեղեն ընդամենը մի քանի այրանտին, մի սրահի մեջ, հա՞, Ֆրանսայի Հնչակյան գուսակցության գազմագերբության ներկայացուցիչ Սարո Մարդիրյանը վիդիկա թուրքական մեջլիսից մի քանի 100 մետր հեռու սոցիալ-դեմոկրատ Հնչակյան գուսակցության անունից ուղերձ պիտի գարտա, ողջուն է, այդտեղ նստածները թուրք, կուրդ, չերքեզ, արաբ, թուրքմեն եւ այլն մի մարդու նման 20 գաղան համված մեր ամմախ հերոսներուն պիտի հիշադակեն։ Սա այդ գուսակցության ցեղասպանության ուրեմն հետևող դարիներում թեպի իր փնորրանը քաղաքական վերադարձի առաջին քայլն է, որ դեղի ունեցավ այսօր Թուրքիայի Հանրապետություն գոչված մայրաքաղաքում, և պետք է ողջունել այդ գուսակցության, որ այդ հերոսական քայլը իրականացրած է։ Հնչակյան գուսակցությունը իմ ծանոթությամբ, իմ այսպես ասած գենսակրության տվյալներով գուզեմ ձեզ երեք օրինակով ներկայացնել նաև հայրենի հողից։ Իմ հորս Քևորքի մեծ հայրը, մղցի Գրիգորը, եղած է Ադիամանի սոցիալ-դեմոկրատ Հնչակյան գուսակցության, ուրեմն 7 հոգեմ փաղկացած անդամներեմ մեկը, ուստի բաբենական կծով հորս կողմը Հնչակյանը։ Ինքս իմ քիդակցական ողջ կյանքիս մեջ երբևէ սոցիալ-դեմոկրատ Հնչակյան գուսակցության որ երկրի միջով գտնված լամ չեմ անդամակրվել եւ անդամը չեմ հանդիսանում, բայց 1975 թվականի նորակույն Զինյալ Բայկարի Հայաստանի ազատագրության հայ քաղաքի բանակի ասալայի, որ Բեյրութում էր ծնունդարել, կատարած ամենամեծ ազգային նվիրման դարիներուն ինքս եւս շփված եմ հենց այդ տղաներին, որոնք Հնչակյան էին բոլորը եւ ծեր հաջն թաղամասից այս Բեյրութից։ Չլլային այդ երիտասարդները, Չլլար Քևորքը, Վազգենը, Արամը, Հակոբը եւ մնացածը այսօր աշխարը չի պիտի խոսեր հայոց ցեղասպանության իրողությունեն, և ամբողջ բեդությունները չի պիտի ճանչնային հայոց ցեղասպանու ահավասիկ որտեղ է Փարամազի և 20 ընկերների գադարած գործի շարունակող դղաները այդ սերունդը, որ բոլորդ իրենց ինձ մեջ շատ ավելի լավ ճանցած եք և հպարտ ենք։ Հնչակյան գուսակցության երիտասարդները նաև Արցախյան Քոյամարդի ազատամարտի ժամանակ ներկայ են եղել, թե հայաստանյան արցախյան թևով, թե սպյուրքյան եկած գամավորներու թևով։
Ես եւս բադիվ եմ ունեցել 1991-ին մինչև 94 թվականի հրաթատարի ստորագրված ժամանակահատվածը, ուրեմն Արցախյան Քոյամարդին իմ նվաստ մասնակցությունը բերել։ Ինքս կռնամ ձեզ վկայագոչելով հաղորդել այդ իրողությունը, որ 92 թվականին ամենավատար ժամանակահատվածում, երբ Շահումյանը ընկած էր Հյուսիսային Արցախի դարպասը եւ Մարդագերդը, որ ամբողջ Արցախի քրեթե 1/3-ն ավելի էր հողադարածքով, Գեսեն ավելի ազերբայջանցի այս նորամուտ թուրքերի ցերկներ, Մեծն Մուրադ եւ Չելլո անունով հնչակյան գազմագերբության ռազմական ջոկատները իրենց ամբողջ գազմով գանգնեցուցած են ազերի ոսոխի առաջ խաղացումը թեպի մեր երկրորդ մայրաքաղաքը Ստեփանագերդ, որին ես անձամբ վկայած եմ։ Ամբողջ Մարդագերդի քիզը եւ մեր պատմական ամենամեծ հուշարձան Գանձասարի վանքը, հոգևոր այրերը պիտի որ լավ իմանան, Գանձասարի վանքի պաշտպանությունը եղել է հնչակյան գազմագերբության, ուրեմն պաշտպանության դակ, եւ այդ յուրաքանչյուր դղան Սուրիայեն, Լիբանանեն, Հունաստանեն եւ այլ երկիրներ ներգած գրվող դղաները, հնչակյան դղաները իրենց արյամբ եւ քրդինքով պաշտպանած են, գող կողքի են եղել ընդամենը 2 տարի շարունակ, որոնց կատարած սխրանքը քաչակորձություններու յուրաքանչյուրի մասին կարելի է հադորներով քիրք գրել, բայց գազմայերվությունը բահելով իրեն իբրև համեստ, ինչպես իր պատմությամբ, երբեք շատ դժբախտաբար, երբեք իմ համար շատ դժբախտաբար, իմ կարծիքով չի բարձրացնել այլ կորց գնե, որովհետև կարևորը, մնայունը, արժեքը, որ բիդիլլա ադիգա կորցն է, ուստի այժմ ազատագրված Արցախում, որտեղ 120,000-ից ավելի հայություն, մեր հայրենակիցները ազատ շունտ կկաշեն եւ արդեն այդտեղ երկրորդ սերունդը շրջանավարտ կլա, այդ ամբողջ ազատագրմանը մեջ հնչակյան գուսակցության թերակատարում եւ այդ տղաները անքնահատելի է, հավատացեք։ Մենք Թուրքիայում ունենք ազնիվ, բարգեշտ, անաչար, իսկապես արդարամետ, իսկապես ազատամետ, իսկապես հայոց պատմական իրավունքների վերակտման համար աշխատող մի հատված։ Այդ մարդկանց է մի քանիսի անունը կուզեմ տալ, որոնք երկար տարիներ իմ շատ մոտիկ ընկերներս են, կուզեին հայկական հատվածի մեջ գտնել մարդիկ, հա, քաղաքական կամ հասարակական կամ մշակութային միավորներ, ում հետ համատեղ աշխատանքներ կատարեն։ Ռագիպ Զարակոլը, իմ ծնված Ալեքսանդրետ քաղաքի Իսկենդերունի ծնունդ եմ ես, բայց ադիամանցի եմ, ուրեմն գինը Այշենուր Զարակոլուն, որ երկար տարիներ Փանդերում անցկացրած մի գին, առաջին անգամ հայկական թաբուն գդրելով սկսավ քիրքեր հրադարակել։ Այսօր Թուրքիայի ցանկացած քյուղ եւ քյուղագաղ քրախանութներում հայկական հարցի արդիվ կան բազմա 100 դված քիր, քրագանություն, պատմական վկայություններ եւ այլն, որոնք մենք բարդական ենք Ռագիպ եւ Այշենուր Զարակոլներին, որոնք Կիլիկյան հատվածի մեր հայկական Հաջն, Զեյթուն, Մարաշ այդ կողմերի մարդիկ են։ Այս մարդիկ հայ չեն, մեկը Թուրքե, մյուսը թուրքմեն, բայց 1976-ը մինչեւ այսօր, որ ես ձեզ գխոսիմ, ամեն տարի մրջունիմ անգաշխատին հայկական թեմաներով, նյութով, ուրեմն քիրքեր հրադարակելու, որպեսզի իրենց հասարակությունը, այժմ ապրող սերունդը լուսապանվի այդ ամբողջի մասին եւ գանգնի հայկական արդար թադին քովը։ Այս մարդիկ գխնդրեն, որ առաջին անգամ Թուրքիայի, վարչական Թուրքիայի, հանրապետական Թուրքիայի 90 տարեկան է 23-ին ստեղծված այդ վարչական միավորը, պատմության մեջ մեր ազգային թասական գուսակցությունների առաջնեկը հանդիսացող, այդ ազատադենչ ճանապարհի ճահագիրը հանդիսացող սոցիալ-դեմոկրատ հնչակյան գուսակցության 127
Darva yegogdari hayr 28 arten batmutyun hradaragel turkeren lezvov Konstantinopolsum ait tsonelov 20 anma hnchagyanneri mer anma herosnerun. Menk pidi polorov knahaden zamanaga shirchana istar jamguin yev pidi ais zamanaga hatvazi aispes parenbas zamanaga hatvazi irogutyam veratarnank tevi mer armatnere aitteg vordeg zununt arel mer azgayin azadakragan baykare yev koyutyan iravunki hamar mardnchum usti yes guzem mi batkamov avardel im khoskus hatkaves yeredasartyan ogvazim korzus 15 tivin tevi derzor kaylog այդ ճանապարհը անցած մեր նախնիների այժմյան ներկայացուցիչ անցածող արդեն քանի երրորդ սերունդ որ գծմվի իր բաթմական հողերեն դուրս երբեք բեչը իր ուղեղեն թեգուզ մեկ երկվարգանից հանի որ դա գորուսյալ հայրենիք է դա մեր հայրենիքն է այդտեղ ով որալ աբրի այսօր իրենք մեզմե ավելի լավ գիտեն որ իրենք մեր դուները գաբրեն մեր արդերը գմշագեն, մերիներու դնգած ձարերու միրքերի բդուղները գուդեն մինչև հիմա, և իրենք շատ լավ գիտեն, որ իրենք ատեղ ընդամենը բռնազավթող են։ Ինչպես վերադառնալ հայրենիք։ 1915 թվականի ցեղասպանությունեն շատ առաջ, 1894-96 Սուլտան Աբդուլլահմիթյան չարտերենը սկսած, ունենք բռնի Մուսուլմանացած, իսլամացած հայություն, որոնք, եթե գհեդևիք նորություններ աշխարի, վերջին մի քանի դարիներուն իրենց թեպի հայություն վերադարձի շատ թույլ բայց հաստատուն քայլերը գնեն։ Կուզեմ ձեզ մի քանի հատ օրինակ բերել։ Դերսիմի շրջանը եկող դարի ծայրի ծայր հայաբնակ և հայկական բնակությամբ Ուրեմն աբովող մի հատ քյուղ է գառուցվելու։ Նորաշեն, նոպնոր քյուղ հայկական։ Եվ այդ կնեն ոչ քրիստոնյա մեր նման։ Ուրեմն իր քրիստոնեական թավանանքեն Հայաստանի Զարակելական Սուրբ Եկեղեցյան հերու մնացած 4-րդ սերունդի զավակները։ Եվ այդ մարդիկ գտնեն Բոլսո Պատրիարքություն, որբեսի Պատրիարք հայրը իրենց գնքի է Եվ իրեն կարողանան վերադառնալ իրենց փուն արմատներուն։ Դիքրանագերդում, ինչպես գիտեք, Սուրբ Կիրագոս եկեղեցին վերապացվեց։ Բատմական Դիարբեքիր քաղաքում Դիքրանագերդում եկող դարի Բիդիլլա գնունքը բազմա հայրուր իսլամացած հայության թեվի իրենց արմատները վերադառնալու։ Եկող դարի 2015 թվականին Սուրբ Խաչ եկեղեցին մեր Գագիկ թագավորի հիմնադրած Ախտամար գղզում Վանում Pazma hayrur İslamatsaz hayru surp gununki ararogutyun bidi deg yunena. Ais martik Arjantin chen, Uruguay chen, Kanada chen, Amerika chen. Ait tegen mer yeghpayrnernen kuyrere, tsegagitsnere. Եվ ահա սա է Հայաստանի բաթմական արևմտյան Հայաստանի վերադարձը իր իսկական զավակներուն միայն արևմտյան Հայաստան եւ Գիլիգիա թիվը անհայտ բնականաբար որովհետեւ ամբողջ թիվերին գդրաբեդե Թուրքիայի քաղաքնի սպասարկությունը բազմա միլիոնանոց հայրենագիցներ ունենք որոնց ամենաառաջաթեմ զավակներու մեջ շատ մեծ ցկտում կա իր իսկական արմատներուն վերադառնալու եթե մենք կարողացանք 2015 թիվը իբրև մեգնագետ ընդունելով առաջիկա դարիները նվիրենք մեր հայրենագիցների իրենց հայկական փուն արմատին վերադարձնել, ես ձեզ գավաստիացնեմ, միայն Համշենի շրջանում Արտվին, Ռիզե, Տրաբզոն մոտավորապես 50-60 հազարի հասնող հայախոս Համշենցի հայրենագիցները գրնան գայզը հանդիսանալ Մուշ, Վան, Էրզրում, Արարատ, Սղերտ, Դիքրանագերդ, Ուրֆա, Մարդին, Այնթափ, Ալեքսանդրետի եւ Շրջանը, Ադանա,
Այդ ամբողջ տեղերում բռնի իսլամացված մեր հայրենագիտներու, հայության զավակներու գրգին վերահայանալուն եւ այս ընթացքը շատ շատ կարեւոր է երդասարտներում դսեմ պետք է սոցիալ դեմոկրատ հնչակյան գուսակցությանը առաջնորդությամբ դեղ ունենա ինչու այսօր Թուրքիայի հանրապետություն գոչված տարածքի ամենաառաջատեմ ամենաաշխարհիկ ամենահերադես եւ համամարտկային արժեքներով ապրող մարդիկ Վան, Մուշ, Դիարբեքիր, Ադիաման, այնտեղ կարևոր չէ որտեղ Մարաշ, Զեյթուն անոնք ընկերվարական քաղաքապարախոսությանը հարող կամ թավանող, հա? Ցախ հատվածը կներկայացնեն քաղաքական կոնյուկտուրայի։ Ուստի հայության մեջ ընկերվարական քաղաքապարներով արդեն ստեղծված սոցիալ-դեմոկրատ գուսակցությունը առանց թույզն իս իր ազգային, բանչադիրական, գեցվածքեն 1 մմ իսկ չզիջելով, ետ չգանգնելով գրնա առաջամարտիկը դառնալ մի նոր Հայաստանի վերակազմյան Գիլիգյան Հայաստանում եւ Արևմտյան Հայաստանում։ Սա է իմ հորդորը, բատկամը, հասկացողությունը, որբեսի մենք կարողանանք իրոք 20 անմահներու խնյելի հիշադակը հավերժացնենք եւ այդ մարդկանց գենտանի հուշարձանը դնգենք այդ յուրաքանչյուր գետի մեջ, որտեղի ծնունդ են 20 անմահ հնչակյան հերոսները։ Շատ շնորհակալ եմ ձեր համբերության հանդուրժողության համար։ Շնորհակալ եմ։ Հայրենագիտներ 2015-ը բիդիլլա մեր վերազարտոնքի շրջանը հավատացեք շնորհակալություն